Այլևս հայոյանքին հայոյանքով, իսկ վիրավորանքին վիրավորանքով չպատասխանող ՔՊԱ-ականների շարքերը էթիկայի կանոնագիրք ընդունելուց մեկ ամիս չանցած խախտվեցին հենց ՔՊԱ-ական Տավրոս Սափեյանի կողմից։ Սափեյանը 3 մայրաթոռի բակում իցույց դնելով իր հավատարմությունն առ Նիկոլ Փաշինյան աչուձախ հայոյում էր, իրեն պահում շարքային խուլիգանի պես, վիրավորում զոհված զինվորի ծնողին, հարց է, թե որպես համայնքապետ այս վարքը ինչ օրինակ պիտի ծառայի հանրությանը։ Հիշեցնենք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ՔՊ վարչության որոշմամբ դեկտեմբերի 2-ին ընդունել էր կուսակցության էթիկայի կանոնագիրք։ Այս մասին Փաշինյանը իր ֆեյսբուքյան էջում էր հայտնել։ Ըստ Փաշինյանի ՔՊ-ն որպես կառավարող ուժ պատասխանատվություն է զգում երկրում քաղաքական միջավայրի, մթնոլորտի, կուլտուրայի զարգացման գործում։ Կուլտուրայի գործում ՔՊԱ-ականներն ու Սափեյանը 3 չփայլեցին Վեհարանի բակում, ավելին արժանացան բազմաթիվ վիրավորանքների։ Եվ իհարկե կանոնագրքում տեղ է գտել նաև կրթություն բաժինը, որտեղ նշվում է, որ էթիկան նախ եւ առաջ կրթական եւ քաղաքակրթական հասկացություն է։ Այսպիսով, կուսակցականները այս կանոնագիրքը կիրառելու համար պետք է ուշադրություն դարձնեն իրենց ինքնազարգացմանն ու մասնագիտական զարգացմանը։ Սակայն Թալինի համայնքապետի դեպքում ՔՊ կանոնագրքի գրեթե բոլոր արժանավոր կետերը խախտվել են։ Չկար քաղաքակրթություն, չկար էթիկա։ Վերջերս մամուլը գրել էր, որ Թալինի համայնքապետ Տավրոս Սափեյանը կրնկակող հետևում է Փաշինյանին, քանի որ մտավախություն ունի, որ առաջիկայում լրատվամիջոցներում իր մասին որոշ սկանդալային բացահայտումներ են լինելու, թե ինչպես են համայնքային բյուջեի միջոցներն ուղղվել իրեն եւ իր մերձավորներին պատկանող ընկերություններին։